Մինանը լավ լսի։ Լավ է, կպցրել եք։ Մնացել ենք մեր հույսին ապրող, օրինակ մեկը ես, եթե մի հատ աշխատատեղը օգտվում ենք մենակ դպրոցից։ Մի քանի հոգի մեր գյուղից աշխատում են, մի 7 հոգի, քանի հոգի չէ, 7 հոգի գյուղից աշխատում են դպրոցում, որից մեկին ունի 3 անչափահաս երեխա, երեքն էլ պրոբլեմով։ Եթե այս գործն էլ փակվեց, այդ պրոբլեմով երեխեքին ուր են տանելու։ Ուր են տանելու։ Այդ ծնողը ստիպված պտի թողի գյուղը լքի գնա, իրեն տուն տեղ թողի գնա, ես իմ վարձով կլինի, ինչով կլինի, մի ուրիշ տեղ ապրի։ Ես չեմ ասում, որ Վարդենիսցին, Երևանցին, լրիվս էլ հայ ենք, բայց ճիշտ աշխատեն։ Քաղաքի ժողովուրդը օգտվում են գյուղից։ Եթե գյուղացին չլինի, քաղաքի ժողովուրդը չեն ապրի, բայց գյուղացուն էլ տեղ չեն տալի։ Ապրելու հնարավորություն չեն տալի, որ գյուղացին նստի իրեն անտերանոց, իրեն տանը նստի, ապրի, աշխատի, քաղաքացին էլ տանի օգտվի։ Իսկ դպրոցը փակվելու հետ կապված բան Դե ասում են, որ կաշխատեք 2 ամիսի, երևի սեպտեմբեր, հոկտեմբեր։ Ու կփակվի։ Ահա։ Դպրոցը կփակվի։ Մեկը ես, օրինակ եմ բերում ինձ, կոպիտ ասած, փակվեց։ Ես միլիոն վարկ ունեմ, միլիոն վարկ ունեմ ներկա դրությամբ։ Ստիպված պտի փակեմ, թողեմ կամ անասունը ծախեմ, իմ դռները փակեմ, պրծնեմ, գնամ աշխատեմ ինչ որ տեղ, գնամ մի տեղ սրբեմ, որ կարամ այդ վարկը փակեմ, պետությունը ինձ ասելու է այդ մի միլիոն վարկը տար սիրուն աչքերիդ համար վարկը մի տուր։ Հա։ Թող զիջեն ուրեմն վարկերը։ Ահա։ Նե ասեք։ Պարզ է։ Իսկ դպրոցում երկու աշակերտ կա ընդամենը։ Աշակերտ կան մի 11 հոգի։ 11։ Երեխեք, ահա, այն պատճառով գնացին, որ ծնողները աշխատելու տեղ չունեին, ապրելու տեղ, հնարավորություն չկար։ Ստիպված Որը ուներ 5 երեխա, 4 երեխա, 3 երեխա, իրենց երեխեքը հավաքեցին, գնացին քաղաք, վարձով են ապրում։ Իրենց տները թողած։ Քիչ-քիչ գյուղը դատարկվում է, մարդ չի ավելանում։ Բան էլ չի մնալու։ Եթե սենց մի քանի ամիս էլ այ էս դիրքով շարունակվեց, գյուղումը մարդ չի մնալու։ Դե էս տները սարքում են։ Տենան Վարդենիսցին, Երևանցին գալու է ստեղ ապրի, իրեն երեխեքը բերելու է ստե։ Այս պայմանները։ Գյուղացուն հնարավորություն չեն տալի։ Հա սարքեք, լավ եք անում, ձեզ համար փող ա, մի տարի, 2 տարի ծախելու եք գնաք, փողը տնեք ձեր գրպանը։ Բայց ստեղ հիմնական մնում ա գյուղացին, չէ՞։ Բայց ում են ծախելու, եթե Այստեղ եմ ում են ծախելու։ Այդ մեծ խոսողները, որ հզոր պետություն են սարքում, իրանց նման հզորների վրա։ Իրանց նման հզորների վրա։ Կարող է քիչ-քիչ սենց ադրբեջանցիները առնեն, գան։ Կա նման վտանգ։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Ադրբեջանցու հետ իմ կարծիքով հայը, իսկական հայը, ոչ թե դավաճան, երկու երեսանի հայը, չի կարող ապրի։ Ադրբեջանցու հետ ես չեմ կարող ապրեմ, թքած կունենամ էս տան վրա էլ, ամեն ինչի վրա էլ։ Կթողնեք, կգնաք։ Հա, եթե էդ են ուզում ըլնի, թող էդ ըլնի։ Թող էդ ըլնի։ Չեք պայքարելու։ Չի բացառվում։ Չի բացառվում ոչ մի բան։ Ադիկ կին եք, դուք հանձնվողներից չեք երևում։ Ես հանձնվող չեմ։